Ադրբեջանն այսօր սկսում է նավթամթերքի արտահանումը Հայաստան։ Ադրբեջանական լրատվամիջոցները հաղորդում են, որ նոյեմբերի 28-ին Գաբալայում երկու երկրների փոխվարչապետեր Մհեր Գրիգորյանի եւ Շահին Մուստաֆայևի հանդիպմանը ձեռք բերված պայմանավորվածության համաձայն այսօր Հայաստան կուղարկվի 22 վագոն բենզին, որն արտադրվել է ադրբեջանական պետական նավթային ընկերության կողմից։ Ըստ լրատվամիջոցի բենզինը կվաճառվի միջազգային շուկայականին համապատասխան գներով։ Առայժմ հայտնի չէ, թե հայկական որ ընկերություններն են գնել ադրբեջանական բենզինը։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Վրաստանը կթույլատրի Ադրբեջանից Հայաստան վառելիքի մեկանգամյա անվճար փոխադրումը։ Բաքվի զինվորական դատարանում անցկացվող Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի նկատմամբ հարուցված շինծու գործերով դատական նիստում ելույթ է ունեցել պետական մեղադրանքը ներկայացնող դատախազը։ Նա առաջարկել է Ռուբեն Վարդանյանին դատապարտել ՑՄՀ ազատազրկման։ Նախորդ նիստում դատաքննության փուլը ավարտվել էր։ Արցախի նախկին նախագահ Սամվել Շահրամանյանը սուտ եւ օրինված թեզ է անվանում ադրբեջանական լրատվամիջոցներում տարածված տեղեկությունները, թե Արցախի գերեվարված ռազմաքաղաքական ղեկավարության, այդ թվում Ռուբեն Վարդանյանի կոորդինատները ինքն է տրամադրել ադրբեջանական կողմին։ Նա նշել է, ոչ ոք թաքնված չի եղել ադրբեջանական կողմը, շատ լավ գիտեր ով որտեղ է գտնվում։ Ռուբեն Վարդանյանին չեն ձերբակալել Թաքստոցում, բունկերում, անտառում, այլընտրանքային ճանապարհներով դուրս գալու ընթացքում։ Ըստ Շահրամանյանի, Վարդանյանը փորձել է Հայաստան տեղափոխվել այդ ժամանակահատվածում միակ ճանապարհով Լաչինի միջանցքով, շատ լավ իմանալով, որ կա ադրբեջանական կողմից ձերբակալման որոշում։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Բրյուսելում է մասնակցելու ԵՄ երկօրյա գագաթնաժողովին։ Եվրոպացի առաջնորդները պատրաստվում են քննարկել Ուկրաինային օգնելու համար սառեցված ռուսական ակտիվների օգտագործման հարցը։ Եվրոպան պարտավորվել է առաջիկա 2 տարիների ընթացքում փակել Ուկրաինայի ֆինանսավորման դեֆիցիտը, որը կազմում է 137 միլիարդ եվրո։ ԵՄ-ն խոստացել է ծածկել 90 միլիարդ եվրոն։ Բելգիան, որտեղ պահվում է այս գումարի մեծ մասը, Ուկրաինային փոխհատուցման վարկի համար ռուսական սառեցված ակտիվները օգտագործելու գլխավոր հակառակորդն է եւ չի ցանկանում ստանձնել բոլոր կապված ռիսկերը։ Գագաթնաժողովի ընթացքում ԵՄ առաջնորդները փորձելու են համոզել Բելգիային, որ Բրյուսելը չի մնա միայնակ կրելու հնարավոր դատական գործընթացի ծախսերը։ ԵՄ երկրների մեծ մասը պատրաստ է տրամադրել անհրաժեշտ երաշխիքները։ Թուրքիան գրեթե 10 տարի առաջ ձեռք բերված ռուսական արտադրության C-400 հակաօդային պաշտպանության համակարգը վերադարձնելու ուղիներ է փնտրում։ Սա կարող է վերացնել Միացյալ Նահանգների եւ ՆԱՏՕ-ի այլ դաշնակիցների հետ հարաբերություններում լուրջ լարվածությունը, հաղորդում է Bloomberg-ը։ Ըստ աղբյուրի, այս քայլը կարող է Անկարայի համար կրկին բացել դուռը վերադառնալու ԱՄՆ-ի գլխավորած F-35 կործանիչների ծրագրին, որից հեռացվել էր 2019 թվականին ռուսական համակարգը ձեռք բերելուց հետո։ Հաղորդվում է, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը C-400-ի հարցը բարձրացրել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ անցյալ շաբաթ Թուրքմենստանում կայացած հանդիպման ժամանակ։ Կրեմլը սակայն հայտարարել է, որ առաջնորդների բանակցությունների ժամանակ նման խնդրանք չի եղել։